Նորից բարի երեկո հեռուստադիտող բարեկամներ։ Արցախի հանրային հեռուստատեսության եթերը այս պահին շարունակում է հարց մասնագետին բաժինը։ Հոգեբանները պնդում են, որ դեռահասությունը մարդու զարգացման դինամիկ փուլ է, այլ ոչ միայն զուտ կյանքի մի ժամանակահատված։ Իսկ ներկայումս ռիսկային գործոնների ազդեցության կտրուկ աճի պայմաններում դեռահասների առողջությունը և զարգացումը կարիք ունի հատուկ ուշադրության։ Հետևաբար կարևոր է, որ դեռահաս տղաների և աղջիկների հետ կապ ունեցող յուրաքանչյուր ոք ունենա հստակ պատկերացում այդ տարիքի առանձնահատկությունների, դեռահասների ֆիզիկական, սեռական և հոգեբանական զարգացման և այս հարցերի շուրջ դրսևորվող նրանց վարքագծի վերաբերյալ։ Իսկ թեմայի հոգեբանական կողմի վերաբերյալ մեր տեղեկացվածությունը լրացներ այսօր կօգնի Ստեփանակերտի թիվ 11 ավագ դպրոցի հոգեբան, Արցախում Երևանի ապագա հոգեբանական կենտրոնի ներկայացուցիչ Անժելա Վերդյանը։ Տիկին Վերդյան, ուրախ եմ կրկին ձեզ տեսնել մեր տաղավարում, և քանի որ այսօր խոսելու ենք դեռահասության մասին, կխնդրեի նախ պարզաբանել, թե որ տարիքն է ընդգրկում դեռահասության փուլը և ինչու է ընդունված այն համարել դժվար տարիք, դժվար փուլ։ Շնորհակալություն հրավերի համար։ Դեռահասության շրջանը ներառում է 12-ից 15 տարեկան, դա կրսեր դեռահասության տարիքն է, և ավագ դեռահասության տարիք 15-ից 17-18 տարեկանները։ Յուրաքանչյուր տարիքային շրջան ունի իր առանձնահատկությունները և հագեցած է, համակցված է հոգեկան յուրօրինակ փունջով, ինչը ապահովում է տվյալ տարիքի, տվյալ անձի աշխատելու, սովորելու, հաղորդակցվելու հաջողությունը։ Եվ յուրաքանչյուր տարիք դնում է նոր պայմաններ, նոր խնդիրներ, պահանջում է նորովի մոտեցում, նորովի լուծումներ։ Եվ դեռահասության հետ առնչվող բոլոր խնդիրները, ինչը հատուկ է դեռահասությանը, համընկնում է բոլոր սերունդների հետ։ Թերևս ժամանակակից եվրոպական գրականության մեջ այդ տարիքը ներառում է 16-ից 21 տարեկանը, և հոգեկան առողջությունն էլ պակաս կարևոր չէ ֆիզիկականից, որովհետև դա ևս ապահովում է անհատի ներքին ռեսուրսների լիարժեք օգտագործումը, կենսական և այլ սթրեսների ինքնուրույն հաղթահարումը և արդյունավետ աշխատելուն։ Դեռահասության տարիքը տարբեր գրականության մեջ տարբեր կերպ է անվանվել. բուռն փոթորկի շրջան, պորտալարի կտրման երկրորդ շրջան, սեռական հասունացման բացասական երևակայական շրջան և այլն։ Այս տարիքը առանցքայինը, այս տարիքի առանձնահատուկ առանցքը համարվում է հասունության զգացումը, որը ինքնագիտակցության յուրահատուկ ձև է, որը ավելի դրսևորվում է վարքայինում։ Դժվար է, որովհետև այստեղ հիմնովին վերակառուցվում, կարելի ասել, վերափոխվում է անձը, և հոգեպես, և ֆիզիկապես, և ֆիզիոլոգիապես, և անհատը անընդհատ պետք է հարմարվի օրգանիզմի այդ նոր իրավիճակին, որը գիտակցությունից անկախ է։ Դրա համար այս տարիքի երիտասարդները հիմնականում լինում են նրբազգաց և դյուրագրգիռ, ավելի թույլ և դժվար կառավարելի էմոցիաներով։ Ինչպես դուք նշեցիք, այս տարիքը տարբեր ժողովուրդների մոտ տարբեր է անվանվում, այ ֆրանսիացիները ասում են այս տարիքը, դեռահասության տարիքը ապերախտ կամ հիմար տարիք, այ ասում են որոշ բարձունակ ժողովուրդներ էլ այդ տարիքում սովորություն ունեն դեռահասների մոտ որոշակի ձեռնադրություններ կատարել։ Այս տարիքին բնորոշ է նաև մեծահասակների հետ կոնֆլիկտային իրավիճակները, այսինքն հենց այս տարիքում մարդը սկսում է ձևավորվել, կարծես թե որպես առանձին ես, որպես առավել ձևավորված անհատականություն, և ձգտում է այդ ամենը ցուցադրել և առաջին հերթին իր ծնողներին հակառակվելով միգուցե։ Կցանկանայի խոսեք այդ մասին, ծնողների և դեռահասների կոնֆլիկտների մասին, որոնք են դրած պատճառները։ Շարունակեմ միտքս և ի լրումը ձեր ասացին, երբ գիտակցվում է հասունության զգացումը, այստեղ նաև եսի բացահայտում է լինում և ավելի խորքային ընկալում է լինում սեփական անձի աշխարհի, ընկալումները փոխվում են, բոլորովին փոխվում են, ճաշակը, մոտեցումը։ Այ 3 տարեկանում, երբ որ հաղթահարում են կամ առաջ է գալիս այս սահմանային շրջանը, կրիզիսը, ճգնաժամ, այս տարիքը եւս ճգնաժամային է, բայց այստեղ մի քանի բաներ պետք է հաղթահարի անհատը։ Ես ինքս
Այստեղ ավելի հստակ է արդեն սկսում գործել եւ ավելի գիտակցական է գործում եւ դերահասը իրեն նույնականացնում է տան ավակ սերնդի հետ եւ փորձում է իրավահավասար պայմաններում գտնվել, որի համար ինքը սկսում է պայքարել եւ որից էլ հենց ծագում է ընտանիքի կրծեր եւ ավակ սերնդի բախումը։ Այսպես այսպիսի մի իրավիճակ, կոնֆլիկտը, ես չեմ, կոնֆլիկտը դիտարկում ենք սովորաբար որպես բացասական երևույթ, բայց անշուշտ ինքը ներառում է շատ դրական էլեմենտներ, որովհետև կոնֆլիկտը բացահայտում է քո եսը, որոշ հարցերի լուծում է տալիս եւ ի վերջո զարգացում է ապահովում։ Եթե դա առողջ կոնֆլիկտ է ծնող երեխա հարաբերություններում, կարծում եմ ցանկալի է, որը կբերի ավելի դրական արդյունքի, բայց այստեղ կուզեի անդրադառնալ ծնող երեխա հարաբերությունների վտանգավոր մի երկու հարաբերության, հա, էմոցիոնալ դաշտի հետ կապված, քանի որ այստեղ ավելի գերակշռող է դեռահասների էմոցիոնալ վիճակը, ամեն ինչին իրենք ավելի էմոցիոնալ են մոտենում, էմոցիոնալ լքվածություն, հա, այսպես կոչված, որը լինում է ոչ բացեի բաց եւ ոչ գիտակցված ծնողի կողմից, դա ամփույթ վերաբերմունքն է երեխային, որը երեխան ворցում է անմիջապես եւ կա հակառակ էմոցիոնալ քաջալերում, երբ ընտանիքի կուրքն է եւ կենտրոնն է երեխան, որին զերծ են պահում բոլոր վտանգներից, բոլոր հարաբերություններից, այս երեխան խնդիր է ունենում հասակակիցների հետ։ Կա նաեւ ավտորիտար ոճը, հարաբերությունը, որտեղ այստեղ ծնողի միակ նպատակը երեխայի դաստիարակությունն է, որը ավելի շատ զրկանքներով է առաջնորդվում։ Այստեղ այս երեխաները արդեն ավելի զոհի ստրուկի հոգեբանություն են ունենում եւ ինքնուրույն որոշում կայացնել չեն կարող։ Իհարկե հարկեմ համարում նշել, որ այսօր թմրա միջոցների դեմ պայքարի օրն է եւ այս երեխաները պոտենցիալ այդ ռեֆերենտային խմբում հայտնվող երեխաներն են, այս զոհի ստրուկի հոգեբանությամբ երեխաները, որոնք այդտեղ կգտնեն իրենց կարեւորությունը, որտեղ կունենան իրենց դերը, կստանան բավարար ջերմություն, չի լինի քննադատություն, այսինքն այն, ինչը դեռահասին անհրաժեշտ է։ Եվ արդեն մենք ինքներս բարին կամենալով ստացանք բոլորովին այլ արդյունք։ Այո։ Եվ դրա պետք է ծնողը, այսինքն ավելի զգուշ, եւ կարիքը չունենք, որ մենք հենց գանք դեռահասություն նոր զբաղվենք այդ հարցերով։ Մենք ի սկզբանե փոքր տարիքից եսի գիտակցումից պետք է արդեն սկսել զբաղվել երեխայով։ Այնպես դուք նշեցիք, այո, այսօր 1987 թվականից հունիսի 26-ը ՄԱԿ-ի գլխավոր անասամբլեան հրճակեց թմրամիջոցների եւ դրանց օգտագործման եւ վաճառքի նաեւ դեմ պայքարի միջազգային օր, եւ դուք նաեւ նշեցիք, որ այ պոտենցիալ այնպիսի երեխաներ կան կամ այնպիսի դեռահասներ կան, ովքեր հենց առաջինն են հայտնվում նման վնասակար ազդեցությունների թիրախում։ Ես վերջերս մի ուսումնասիրություն եմ ընթերցել, պատահաբար ասում են հիմնական այդ պատճառը, այդ որ երեխաները հայտնում են նման ազդեցությունների թիրախում, երեխաների ու ծնողների միջև շփման պակասն է, եւ այդ ուսումնասիրությունները սոցիոլոգիական այսպիսի տվյալներ են հաղորդում, որ միջև 1980-ական թվականները, դա Ամերիկայի մասին է իհարկե խոսքը, հայր ծնողները երեխայի հետ անցկացնում էին առնվազն կես ժամ, իսկ մայր ծնողները առնվազն ժամ ուկես։ Իսկ 1980-ականներից հետո մայր ծնողները առավելագույն ժամ ուկես եւ հայր ծնողները 5 րոպե մոտավորապես։ Այ ինչ է կարծում, այդ շփումը ինչպես պետք է ծնողները կառուցեն փոխհարաբերությունները դեռահասների հետ, որպեսզի նման երևույթներ չլինեն։ Ես էլի մասնագիտական դաշտից կբերեմ օրինակ եւ կշարունակեմ ձեր միտքը։ 2005 թվականին դատախազության պատվերով, երբ որ մենք ստացանք ինքնասպանություն գործած դեռահասների հոգեբանական պատկերը պարզելու, հա, 165 դեռահաս, որ 13-ից 18 տարեկան, հիմա ցավոք այդ թիվը իջել է, 11-ից է սկսվում, դիմել են ինքնասպանության, 46-ը մնացել էին կենթանի։ Հոգեբանության մեջ դա կոչվում է հաջող ինքնասպանություն, այսինքն ավարտվել է մահով եւ այլը։ Եվ ի՞նչ է պարզում, երբ որ մենք սոցհարցում ենք անցկացնում այդ տվյալները եւ այդ հետազոտությունները իրականացնելու ժամանակ, բոլորը մտածում են, որ դա նյութապես անապահով վիճակի արդյունք է, սակայն պատկերը բոլորովին այլ էր։ 165 դեռահասի մեջ
Միայն երկուս ունեին հոգեկան շեղում, մեկը այլ հավատքի ներկայացուցիչ, որպես զոհաբերություն, իննը նյութապես անապահով, որը 165-ի մեջ թիվ չի կազմում, մնացյալը ծնողների հետ էմոցիոնալ կապի բացակայություններ։ Այսօր մեր ծնողները մտածում են, որ մոդեռն հագցնելը կամ լավ կերակրելը դա լավագույն ծնող լինելն է ամենևին։ Երեխաների համար շատ կարևոր է ապահով դաշտ ունենալ, էմոցիոնալ կապը լինի։ Այ օրինակ կրտսեր տարիքում տղա երեխաները, երբ որ ունենում են հայրիկից վախ և էմոցիոնալ կապի բացակայություն, իրենք ունենում են էնուրես, գիշերամիզություն։ Եվ դա գիտակցությունից դարձյալ անկախ է, հա, դա բնություն է, այդպես տալիս է։ Դրա համար այո, շատ կարևոր է էմոցիոնալ կապը, որը եթե խաթարված է, և նշեմ նաև, որ այս ինքնասպանությունների մեծ մասը, ոչ թե դա իրական սուիցիդ է, ինքնասպանություն է, որը նախապես պլանավորում է, այլ դա եղել է իրավիճակներ, ծնողի ուշադրությունը հրավիրել դեպի իրենց, շանտաժի տեսքով, որը ցավոք ավարտվել է մահով։ Այսինքն, եթե որևէ կերպ ինքը համարում է իրեն լքված, մերժված, ծնողի կարիերային խանգարող, և ինքը անցանկալի վարքային դրսևորումներով գոնե ցանկանում է ուշադրությունը հրավիրել ծնողի դեպի իրեն, և ունենում ենք այսպիսի արդյունք, այո, դուք շատ ճիշտ դիտարկում արեցիք, շնորհակալություն։ Իսկ այ կան ինչ-որ դեղ ատոմս կոչվածներ հոգեբանների կողմից, որ այ ինչպես պետք է ծնողը պահի նման իրավիճակներում, այ հնարավոր է, որ ծնողը ընկերական հարաբերություններ փորձի ստեղծել երեխայի հետ, դեռահասի հետ կամ ինչ-որ… Կարծում եմ հենց միայն ընկերական հարաբերություններ ծնողը պետք է ստեղծի երեխայի հետ դեռ փոքր տարիքից, ես ասում եմ 3 տարեկանից այդ կրիզիսը ես ինքս հաղթահարելու, որպես ինքնուրույն անձ ձևավորելու, այնուհետև գալիս է սեռային պատկանելության գիտակցումը, և այստեղ ծնողը արդեն պետք է երեխային դիտարկի ոչ թե դաստիարակության օբյեկտ, այլ անհատ, հաշվի նստելով, զրուցելով, բացատրելով, մտերմությունը ստեղծելով, ինչու՞ մեր երեխաները ծնողներից խուսափում են, որովհետև վախենում են պատժից, վախենում են մերժված լինելուց, բայց երեխան պետք է հասկանա, և ծնողը պետք է տա երեխային այդ ապահով դաշտը իմանալու, որ ինքը միևնույն է սիրված է, իրեն չեն սիրում, ես դա սիրում եմ այդ արտահայտությունը ասել, իրեն չեն սիրում ինչ-որ բանի համար, ինքը որ կա արդեն հրաշք է, անպայման, անշուշտ, միայն այդ հարաբերություններում մենք կարող ենք մեր երեխաներին տալ հաճելի գեղեցիկ ապագա և լավ հավասարակշիռ հոգեկան վիճակ և ֆիզիկական առողջություն։ Շնորհակալություն, նաև սեռական հասունացման շրջանին կանդրադառնանք քիչ հետո, հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ մեր գործընկերուհի երիտասարդ լրագրող Իրինան մի փոքրիկ հարցախույզ է անցկացրել Ստեփանակերտում, պարզելու համար, թե ինչ կարծիք ունեն դեռահասների դաստիարակության մասին մեր համակարգախոսները։ Առաջարկում եմ դիտենք հարցախույզը, այնուհետև կվերադառնանք տղավար։ Առհասարակ դեռահասության տարիքը ընդունված է համարել դժվար շրջան, քանի որ այս տարիքում են ձևավորվում մարդու աշխարհընկալման համակարգը։ Այս շրջանում անչափահասը փորձում է դուրս գալ ավագ հարազատների ազդեցությունից, սկսում է հաճախ նրանց հակառակվել, ձգտում է անկախության, ինքնուրույնության, մյուս կողմից էլ նրա համար շատ ավելի արժեքավոր է դառնում նրա տարեկիցների կարծիքը։ Թե ինչպիսի հարաբերություններ կհաստատվեն ծնող երեխա հասկացությունում, կախված է գլխավորապես դաստիարակության ոճից, մեծահասակների պատրաստակամությունից, ընդունելու իրենց երեխային, հնարավորություն տալու նրան ինքնուրույն լինելու իր կյանքի որոշակի ոլորտներում։ Ծնողի կողմից խիստ վերահսկումը անչափահասին հանգեցնում է ծնող երեխա հարաբերությունների սրմանը։ Երեխան արդեն սկսում է իր ծնողին վերաբերվել անվստահորեն, ամեն ինչ չի կիսվում ծնողի հետ։ Մեր երեխաներին լավ դաստիարակություն ապետ դպրոցում և թե տանը։ Ես վստահում վեր մեր երեխաների մեջ կան, որոնք շատ դեպքում չեն լսում ծնողներին կամ շրջապատը ուրիշա, ուրիշ ձևի են ուզում մեծանան, տա ոչ մեկին դուր չի գալիս, որտեղ մեր երկիրը այն երկիրնա, մեր երիտասարդության վրա է, մեր հույսերը, ամեն ինչը։ Առաջին հերթին իմ կարծիքով ծնողը պիտի իր երեխային ուշադիր լինի, հետևողական լինի։ Երկրորդ հերթին
ցանկալի կլինի, որ դպրոցում ուսուցիչը հետևողական մի աշակերտների հանդեպ, եթե իրոք դու արդեն հասում մարդ ես, գիտակցում ես լավ նվատը, պիտի ուղղություն տակ երեխային, անկախ նրանից, ծանոթ երեխայի, անծանոթը պետք է նրան բացատրել։ Դպրոցներում, ուսուցիչ և երեխա անչափահասի հարաբերություններում ես ամենից շատ տեղի եմ տալիս, որ ուսուցիչը լինի ավելի շատ մանկավարժ, հետո մասնակեց, որ իմ երեխան դաստիարակվի ավելի առաջնային մարդ, հետո որևէ մասնագիտությունում խորանա։ Շնորհակալություն, մենք դիտեցինք հարցախույզը և վերադառնանք մեր հարցերին։ Ինձ ուզում է ևս մի հարց դեռահասների վերաբերյալ, այ հիմնականում դեռահասները հենց այդ տարիքում ընդգծված ձգտում են շփվել հենց իրենց հասակակիցների հետ և մի տեսակ խուսափում են առավել մեծահասակների հետ շփում։ Սա նույնպես այս տարիքին բնորոշ առանձնահատկություն է հոգեբանական։ Այս տարիքին դա հատուկ է, որ ավելի կարևորում են հասակակիցների կարծիքը, քան մեծահասակների կարծիքը։ Այստեղ մի փոքր նրբություն կա, թե որքանով հեղինակություն է ծնողը ընտանիքի մեծահասակը երեխայի համար։ Երեխան կարող է միաժամանակ և լինել խմբի անդամ, և ծնողը լինի հեղինակություն, որի խոսքը հաշվի կառնվի և հաշվի կնստի, բայց անշուշտ, որովհետև ինքը անդադ գտնվում է հասակակիցների մեջ, նրանք ունեն նույն կյանքի փորձը, մտածում են նույն կերպ, ունեն նույն հետաքրքրությունները, բնականաբար, որպեսզի լինի խմբի անդամ և չլինի հեգնանքի, այսպես ասած, չի ենթարկվի հեգնանքի, և նաև իրեն ցանկալի է, բնականաբար շատ կարևոր է հասակակիցների կարծիքը, որը այս տարիքին շատ հատուկ է։ Եվ դեռահասության տարիքին բնորոշ է նաև սեռահասունացումը, այսինքն հենց այս տարիքում է տեղի ունենում մարդու մոտ սեռական հասունացում, բնականաբար կարևոր է առաջին պլանը մտնում նաև սեռական դաստիարակության խնդիրը։ Կցանկանայի հարցել, ինչ դերակատարություն ունի այս հարցում դպրոցը, քանի որ դուք աշխատում եք հենց ավագ դպրոցում և ձեր աշխատանքը անմիջապես դեռահասների հետ է, ինչ դերակատարություն ունի դպրոցը նաև ընտանիքը այս հարցում, որպեսզի երեխան կարողանա զերծ մնալ ոչ ճիշտ ազդեցություններից կամ սխալ։ Սեռական դաստիարակությունը պետք չէ, որ սպասենք միջև դեռահասություն նորը սկսենք, դա պիտի սկսվի ավելի վաղ, սեռային պատկանելության գիտակցումից 4-5 տարեկանից։ Նախ առաջինը պետք է սովորեն մեր երեխաներ հիգենա, առողջ մակրակենցաղ առօրյա վարել, դրանից հետո արդեն երեխաները պետք է և ծնողները պետք է տեղեկացված լինեն այն ներքին փոփոխություններին, հորմոնալ փոփոխություններին, ֆիզիոլոգիական, ֆիզիկական արտաքին ներքին փոփոխություններին, որ կատարվում է երեխաների մեջ, որից իրենք դիսկոմֆորտ են զգում, նաև ամոթխածություն, հա, որոշ դրսևորումներում նաև ամոթխածություն են զգում, պետք է կարողանան ծնողները տալ այդ ինֆորմացիան, միևնույն է նրանք, եթե բարիով չստանան, անցանկալի ճանապարով ստանում են, և շատ ավելի լավ է, եթե ծնողը մտերիմ է հավասար-հավասար հարաբերությունների մեջ են, ընկերական հարաբերությունների մեջ, այստեղ արդեն շատ նվազում է անցանկալի իրավիճակում հայտնվելը, որովհետև երեխան ցանկացած նորության դրական կամ բացասական անպայման կիսվի ծնողի հետ, և կիս ծնողը կտա իր խորհուրդը, բայց եթե ասենք ընտանիքում կան հարաբերություններ, անբարենպաստ պայման, օրինակ, երբեք աղջիկը չի կարող տղայի հանդեպ ունենա դրական վերաբերմու կամ լավ պատկերացում, որովհետև ընտանիքում ինքը եղել է մերժված, որովհետև հավակնությունը կամ առաջնային տեղը տվել են եղբորը։ Կամ ասենք, եթե հայրը մայրիկին վատ է վերաբերվում, որևէ վերադաստիարակություն, որևէ գրականություն չի կարող փոխել այն պատկերը, որ երկու սիրո հիման վրա է ստեղծված, և դա պիտի փոխանցվի երեխային։ Շատ կարևոր է, մեր հարց հնչեցա մեր ծնողների կողմից, որ դպրոցը պետք է զբաղվի, դպրոցը պետք է ձեր կատարած, ձեր դրած հիմքի վրա լրացնի, շարի այդ պատը, դպրոցը միաժամանակ չի կարող։ Մենք ինչու ենք սովոր չանել այն, ինչ որ մեր պարտականությունների, պարտավորությունների մեջ է, բայց դիմացինից պահանջում ենք այն ամենը, ինչ որ մենք չենք տալիս։ Դրա համար ընտանիքը միևնույն է, համարվում է առաջի և կարևոր օղակ։ Եվ ընտանիքի դրվազքը, դա գենետիկ փոխանցում կլինի, ինֆորմացիա կլինի, ծնողի ճիշտ վերաբերմունք և այլը, իսկ դպրոցը պետք է դա շարունակի, ինչ որ տեղ կարեկցիա անի, շտկի, և ոչ թե
ամբողջությամբ դպրոցը պետք է դավերցնի իրեն վրա։ Թերևս այնպես թե այնպես շատ մեծ դեր է վերցրել դպրոցի իրեն վրա բոլոր առումներով, հաթաթ վերահսկել և դասամիջոցներին և դասերից հետո այսպես անհանգիստ վիճակով, բարձր պատասխանատվությամբ։ Թերևս շարունակելով ձեր ասածը, նշենք, որ թե ընտանիքը և թե դպրոցը մեծ անելիք ունեն նաև դեռահասության շրջանում երեխաների հետ, հատկապես վնասակար ազդեցություններից ձեր սպահելու համար, հենց դեռահասության տարիքում են, չէ, երեխաները սովորաբար փորձում առաջին ծխախոտը, առաջին ալկոհոլը, վատարագույն դեպքում թմրանյութեր և այլն, այ ինչպես պետք է, ինչ անել, որպեսզի այդ ազդեցություններից ևս դա էլ մեծահասակության, ես արդեն մեծ եմ, ես հասուն եմ, ես ինքնուրույն եմ և անպայման դա ևս ես մեծ եմ այդ հասունության զգացման ևս մի ապացույց է, որոշում կայացնել կարող եմ, նույնիսկ ընտանիքից փախնում են շատ երիտասարդներ, այո, այսինքն մեծերի վերահսկողությունից դուրս գալ և այս անցանկալի երևույթները կարծես թե դա ցածր ինքնագնահատականի արդյունք է, եթե այլ տարբերակներ չունենք, ցույց տանք, որ մենք հասուն ենք, յուրովի ենք, տարբեր ենք, մենք նման արարքներով ենք ցույց տալու, որ մենք արդեն հասուն ենք, մեծ ենք, և այստեղ դարձյալ ծնողի էմոցիոնալ կապը, ծնողի օրինակը շատ կարևոր է, միայն այս դեպքում, անընդհատ զրույցները, նատացիաները, քննադատությունները, պատիժները կբերեն հակառակ արդյունքի։ Այո, կարծում եմ, եւ անձնական օրինակը ամենալավ դաստիարակ։ Այսպեսի մի արտահայտություն կա, դաստիարակությունը երբեմն պետք չէ, քո անձնական օրինակը բավարար է։ Այո։ Եվ այդ դուք խոսեցիք նաև ինքնագիտակցության, ինքնագնահատականի դրսևորման մասին, մի փոքրիկ նաև անդրադարձ այս թեմային, ինչպես է դրսևորվում այդ ինքնագիտակցությունը, ինքնագնահատականը։ Ինքնագնահատականը, ուրեմն, մինչև 15 տարեկանը, հա, 12-ից 15 տարեկանը կրսեր դեռահասության տարիքում ավելի ցածր ինքնագնահատական են ունենում երեխաները, դեռահասները, ասենք հակառակ սեռի հանդեպ հետաքրքրությունը, որովհետև նաև իրենց արտաքին տեսքն է փոխվում և իրենք շատ քննադատաբար են վերաբերվում իրենց արտաքինին, 15 տարեկանից հետո արդեն աստիճանաբար նվազում է այդ ցածր ինքնագնահատականը, սկսում է ավելի բարձրանալ, դառնում է ավելի բարձր ինքնագնահատական, սա էլ է կախված ծնողներից, ընտանիքից, ինչպես են սիրել, ինչպես են պատժել տվյալ երեխային, որքանով է սպասված կամ ցանկալի տվյալ երեխան, կարող է տարինակ հնչել, բայց ցավոք մեր իրականության մեջ դա կա, և դրա արդյունքում էլ այդ երեխան կարող է ունենալ այդ ինքնագնահատականը, շատ դեպքում կարող է լինել ցուցադրական բարձր ինքնագնահատական, բայց ներքուստ երեխան լինի, այսինքն նայած որ խմբում և ինչ դեր է խաղում այդ երեխան, և ինչ անձնային առանձնահատկություններ ունի ոչ միայն տարիքայինը։ Եվ թերևս մեր եթերաժամը սպառվում է, կցանկանայի որպես վերջին հարց կամ ձեր վերջին խոսքը, քանի որ դուք անմիջականորեն աշխատում եք հենց դեռահասների հետ, նրանց ծնողների հետ, ձեր խոսքը հղեիք հենց նաև ծնողներին ու դեռահասներին, թե ինչպես ավելի թեթև անցնել այդ ճգնաժամային փուլը, տարիքային այդ փուլը։ Սիրով, ավելի թեթև անցնելու համար այդ ճգնաժամային փուլը, հարգելի ծնողներ, մեծահասակներ, երեխաների, դեռահասների հետ առնչվող հարգելիներ, ես փորձեք երեխաների հետ լինել հավասարը հավասարի դաշտում, անտեղի չքննադատել, մինչ երեխայի մասին կարծիք հայտնելը ճանաչեք նրան, միշտ լրեցնելը լսեք նրան, նրանք չեն ծնվել անվան փոխարեն պիտակներ կրելու, քննադատվելու, նրանք ծնվել են սիրված լինելու համար, փորձեք ձեր չիրականացված երազները չփաթաթել երեխաների վրա, չպահանջել ավելին, քան պետք է, լսեք նրանց և նրանք ձեզ կուղորդեն անպայման, ինչպես վերաբերվեք իրենց, և կունենաք ջերմ երբ հաճելի հարաբերություններ և ցանկալի պտուղներ կունենաք, որ ձեզ հաճույք կպատճառի։ Շնորհակալություն և շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար և վստահության համար։ Դե ինչ, հեռուստադիտող բարեկամներ, կարծում եմ ոչ միայն վերջին խորհուրդները, այլ ամբողջ հարցազրույցը օգտակար և արդյունավետ էր ձեզ համար, իսկ դուք մնացեք հեռուստաէկրանների առջև, Արցախի հանրային հեռուստատեսության եթերը շարունակվում է, իսկ մենք կհանդիպենք այս տաղավարում մեկ շաբաթ անց, առայժմ։